ակնկալիքները, թե այսքանից հետո ինչ հնարավոր սցենար կարող է լինել Վերնատարների դեպի Լեռնային Ղարաբաղ անցման եւ առասարակ ընդհանուր իրավիճակը ամփոփենք, ինչ ազդակներ եք ստացել, ինչ տեղեկություններ ունեք հնարավոր է Բեռների անցումը կազմակերպի թե ոչ։ Շատ շնորհակալություն, ինչպես արդեն նշեցիք, Դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները այսօր Արտաքին գործերի նախարարության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության հրավերով Սյունիքի մարզում են տեղում տեսնելու իրավիճակը, տեսնելու, որ հումանիտար բեռը, որ նախատեսված էր մեր արցախահայ հայրենակիցների համար, կանգնած է, և ի հեճուկս նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության և ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանի փետրվարի 22-ի և հուլիսի 6-ի իրավաբանական պարտադիր ուշգրող որոշումների շարունակում է կանգնած մնալ, և Ադրբեջանը արգելափակում է Լաչինի միջանցքով Բեռների անխափան մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Այս պահի դրությամբ որևէ դրական զարգացումներ ցավոք սրտի չկան, մենք շարունակելու ենք իրազեկել մեր գործընկերներին տեղում իրավիճակի մասին, և շարունակելու ենք աշխատանքներ տանել, որպեսզի ի վերջո Ադրբեջանը կյանքի կոչի այն պարտավորությունները, որոնք միջազգայինորեն ինքը ստանձնել է, և այս ուղղությամբ շատ կարևոր է մեր միջազգային գործընկերների հավելյալ ճնշումը Ադրբեջանի իշխանությունների վրա։ Այսօր ընթացքում արդեն իսկ տեսանք որոշ հայտարարություններ տարբեր գործընկերների կողմից, բայց կարծում ենք, որ դա բավարար չէ, և անհրաժեշտ է միասնական ճակատով, որպես միջազգային հանրությունը հանդես գա, և հստակ ոչ միայն ազդակներ ուղի Ադրբեջանի իշխանություններին, այլ նաև անհրաժեշտության պարագայում քայլեր ձեռնարկի, որոնք թույլ կտան ապահովել Լաչինի միջանցքով հումանիտար բեռի և ընդհանրապես մարդկանց, բեռների և մեքենաների անխափան անցումը։ Պարոն Կոստանյան, հաշվի առնելով նախադեպը, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները երբևէ հեռախոսազրույց են ունեցել այս ընթացքում, եղել է նախաձեռնություն հայկական կողմից դիմել անձամբ ադրբեջանական կողմին այս բեռները հասցնելու Ստեփանակերտ։ Մենք կարծում ենք, որ Ադրբեջանը պիտի իրականացնի իր պարտավորությունները, որոնք իրավաբանական պարտադիր ուժ են կրում, և նման նախաձեռնություն չի է։ Եվ ներողություն մի հարցել, բայց եթե թույլ կտաք հավելել, այս ամիսների ընթացքում դեկտեմբերից սկսած բոլոր հանդիպումների ժամանակ մշտապես հայկական կողմը բարձրացրել է Լաչինի միջանցքի ապաշխճապակման հարցը։ Պարոն Կոստանյան, պաշտոնաթող դիվանագետները ասում են, որ հայկական դիվանագիտության ձեռքին հիմա շատ մի ուժեղ զենք կա, խոսքը Հաղագայի դատարանի որոշումներն են, որոնք Ադրբեջանը չի կատարում, և այդ հիմքով Երևանը կարող է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, հրատապ նիստ հրավիրել և ինչ-որ որոշում կայացնել։ Արդյոք հայկական կողմը պատրաստվում է նման քայլի դիմել։ Հայկական կողմը դիտարկում է մեր դիվանագիտական գործիքակազմում առկա բոլոր միջոցները պատշաճ պահին ըստ անհրաժեշտության իրացնելու հնարավորություններ։ Պարոն Կոստանյան, ըստ էության պատասխանատուն, որ փակել Լաչինի միջանցքը ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը, այլ Ռուսաստանի Դաշնությունը, քանի որ իր ենթակայության տակ էր գտնվում Լաչինի միջանցքը, նույնիսկ դա Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ հայտարարել է, դուք ինչ եք բերում արևմտյան երկրների և դիվանագետներին, այլ չեք աշխատում հենց ռուսական կողմի հետ, քանի որ անմիջական պատասխանատուն Ռուսաստանն է, ինչու՞ չեք դիմում Ռուսաստանին, քանի որ արևմտյան երկրները կարող են ասել, մենք այստեղ ոչինչ չունենք անելիք, որովհետև պատասխանատուն Ռուսաստանի Դաշնությունն է։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ հստակորեն արձանագրված է, որ Ռուսաստանի Դաշնությունը ի դեմս խաղապահ ուժերի պիտի իրականացնի վերահսկողությունը Լաչինի միջանցքի նկատմամբ, իսկ Ադրբեջանը պիտի ապահովի անխափան անցումը Լաչինի միջանցքով։ Ըստ այդմ մենք աշխատում ենք մեր գործընկերների հետ, որպիսի ճնշում գործադրվի Ադրբեջանի վրա այն նպատակով, որ Ադրբեջանը ապահովի Լաչինի միջանցքով անխափան անցումը։ Բայց Ռուսաստանը պետք է ինքը դուք թույլ չտար, որպեսզի Լաչինի միջանցքը փակվեր սենքը տեղից, և երկրորդը, դուք ինչու չեք բարձրացնում հարցը ռուսական խաղաղապահներին փոխարինելու կամ գուցե համալրելու ռուսական խաղաղապահների շարքերը նաև միջազգային միավորած ազգերի կազմակերպության այլ երկրների խաղաղապահները, ովքեր կունենան մանդատ միջանցքը բացելու համար։ Գաղտնիք չէ, որ մենք կարծում ենք, որ Լաչինի միջանցքը
ի սկզբանե պիտի թույլ չտրվեր, որպեսի փակվի, բայց այս պահի դրությամբ մենք աշխատում ենք անողությամբ, որպեսի ապահովվի լաչինի միջանցքով մարդկանց բեռների եւ մեքենաների անխափան անցումը վերականգնվի։ Իսկ Հայաստանի կառավարությունը ընդհանրապես ինչ է ձեռնարկի, ինչ կձեռնարկի, եթե ի վերջո Լաչինի միջանցքը այսպես փակել մնա եւ բեռներն էլ այստեղ մնան օրերով, շաբաթներով, ամիսներով։ Կարծում եմ իրադարձությունների զարգացման նզուգընթաց կկայացվեն որոշումներ։ Պարոն Կոստանյան, եթե ռուսական կողմից չկար ի սկզբանե վստահեցում, որ իրենք տեղափոխելու են այս բեռները, ինչու, որն էր նպատակը այս բեռնատարները այստեղ հասցնելու։ Նպատակը Լեռնային Ղարաբաղում 120,000 մարդկանց, հայերի հումանիտար օգնություն տրամադրելն է, որոնք արդեն 7 ամիս է գտնում են շրջափակման մեջ, իսկ հումանիտար ճգնաժամը ժամ-ժամին վատան Լեռնային Ղարաբաղում։ Իսկ ինչպես դա անել։ Պետք է փորձենք մեզ հասու բոլոր միջոցներով, քաղաքական միջոցներով ապահովել Լաչինի միջանցքի բացումը։ Բեռնատարները շարունակելու են մնալ այստեղ։ Բեռնատարները այս պահին շարունակելու են մնալ այստեղ։ Շնորհակալություն։ Պարոն Կոստանյան, իսկ դեսպանների մոտ քննարկվել է Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու։ Մենք բարձրաձայնում ենք Ադրբեջանի նկատմամբ քայլեր ձեռնարկելու կարևորությունը, ինչը թույլ կտա Ադրբեջանին ավելի կարևոր